Ասացան ենց լավը, որսկի չես էի ջոգում, ապը կեղտ ում տավը, մակուրայի տոգում, կյանքիցս բան էր թողում, ում է տեղա փոխում, մեր ու տեղ որտև լավ տեղեր ենք եսա թևա կոխում, աստված հետս, ես գիտեմ կեզ ինչա պետք, ասի ուզածի չկա էլք, մի լսի ոչ մեկի ոչ մեկ, չի կարա ունենաք ունեման խելք, ես երկ որ ինքները ձեզ ընկալեք, ինքները ձերը ճարեք, կյանքին կրելու համար նե շլնի, որ ապե ձեր հոգին է վճարեք, ես դուզ եմ սաղթենում, դրա համար չկամ ապե ձեր բեմում, ձենս տարբեր արկերում, մեկը տակը քնում, մյուսը վերկենում, ապե ում դեմիցը թենում, ասում առաջ կամ ում վրա ես հենվում, մտածի դու վերևն ես թե ներքևում, կամ ում կողմ ես, դու կողմ ես թե հետևում, մտածի էլ է, մտածելու բաներ շատ, մտածած ես երկի, մեջով գալի դեպի քեզ, ես եմ մեջը շենքի, գցած տեղը մոտը սաղ, մտածա պետքից, ամեն մեկն անի պտի են, ինչը գալիս ա ձեռից, իմ ձեռից գալիս ա ես, վերանից բարեր, որ անում ա բլես, երանի նրանով կլիմ ես կես, ճոգում ես տողերը, սանում ես տրես, ինձ լսի, բայց ինչը նմանվես, ապե դու լուչը քեզ հարմարվես, խառը մտքեր խառը պասերա ձեզ, երբ գիշերա կա ասենց պրոցես, սաղից գատպես, ձենանես, ձենանես, եթե չէ պետի դու ձենանես, քեզ խաղում էլ սենանես, ձենանես, ձենանես, եթե չէ պետի դու ձենանես, քեզ խաղում էլ սենանես, եթե չէ պետի դու ձենանես, եթե չէ պետի դու դեմանես, ինքդ քեզ չգիտես դու ինչ անես, բարակ ձենը չի փոխվի, ինչքան է փիչ անես, դու սաղ առաջարկի սիրել ինչ անես, ստորագրելու ձև չի գրի չանեմ, եթե առիթը կայլ խիչ անեմ, մեր ազգնեցա որելը քիչ ամես, եթե չգիտես ինչ ծամես, կյանքի գաղտնիքները վեր ծամես, չունես ժամանակ դու, ունես ժամանակ ունես ինչ անես, փողով կարաս էլ փիչ անես, կամ է գոնեն ես տանք, փողանալուս կամ է գոնե մեծ բանք, կամ է գոնե պիստանք, չարնի սիրտ իմ կանք, կարնի լինի թե կամ լինի իմ բանք, աստված ույս չունի էլ աստույսին եմ բանք, պարկաստու որելը կանք, սաղ բարձած անթե մենքի չանք, սաղ նենց վիճակում են շկա վիճակ, ես իմ գործը չեմ կարում անեմ միջակ, նենց որ պատդոշիս ես հակե միջակ, ձենանես, ձենանես, եթե չէ պտի դու ձենանես, քեզ խաղում էլ սենանես, ձենանես, ձենանես, եթե չէ պտի դու ձենանես, քեզ խաղում էլ սենանես, ձենանես, ձենանես. Մտածելու բաներ շատ, մտածած ես երկի, մեջով գալի դեպի քեզ, ես եմ մեջը շենքի, գցած տեղը մոտը սաղ, մտածա պետքից, ամեն մեկն անի պտի են, ինչը գալիս ա ձեռից, ինչա գալիս